Ներկայացնենք ձեզ։ Այ վարչապետ, սա մեր գործընկերների պարոն Գևորգյանի և Հերոն հիմնադրամի հետ ստեղծած արդեն երրորդ հրապարակն է։ Այսինքն բոլորը տարբեր են, բայց որակապես բոլորը ամենաբարձր ստանդարտին են։ Սա նվիրված է հայ գյուտարարներին։ Հայ գյուտարարներին։ Ինչ կապ ունի գյուտարարների։ Ուղղակի թեմատիկան է։ Երեք խաղահրապարակներն էլ տարբեր կրթական էլեմենտներ են իրենց մեջ պարունակում։ Տվյալ խաղահրապարակում ամենակրթականն է, որովհետև այստեղ հայ գյուտարարներն են ներկայացված, խաղային տարրերի միջոցով երեխաները սովորում են այն մեծ գյուտերի մասին, որոնք հայ գյուտարարները ունեցել են 20-րդ դարի ընթացքում։ Այստեղ Վիկտոր Համբարձումյանի մասին կա վերևում, այլ գիշերը նաև պրոյեկցիայով աստղային համաստեղությունը ցուցադրվում, Ադամյան գունավոր հեռուստացույցը, որ այստեղ տեսեք հեռուստացույցն է, և երեխաները գիշերը ճնշվելուց հեռուստացույցի հասունական գույներն են կարողանում վրա և թռչնելու արագությունից լույսին հղանում է։ Այստեղ Սելսինն է, լուսնի վրա գնացող առաջին մեքենան է նաև հայ գյուտարարի հնարել, այնպես որ բոլոր սարքերի մոտ էլ նաև տեղադրված է ցուցատախտակ, որտեղ նշված է, թե ամեն գյուտ ոնց, ինչ և երբ։ Բացի խաղալուց կար մի քիչ կրթական մաս։ Այս այդ բանի ռեզինի բան։ Հա, այս EPDM-ը, այդ Այս արդարացնում է, հա։ Սա հենց Որտեղ դպրոցներում են, հա, ինքը գույնը։ Ռեդինը ու իրա հենց ներկված, այսինքն սրանք հենց իրանք այս գույնի են։ Մենք կենտրոնի ֆուտբոլի դաշտերում ենք սա։ Հա, դպրոցներում էլ ենք անում, հիմա այնտեղ մենակ խնդիրն է նա, որ ֆուտբոլի համար ուզում են բան, այդ արհեստական խոտածածկ, բայց հիմա այդ 100 կոմբինացվածը որ պիտի անենք, ես մտածում եմ սրանցով անենք, որ համ բասկետբոլին հարմար լինի, համ ֆուտբոլին։ Այն երկուսն էլ անում են, պարոն վարչապետ, ունենք հենց հոլանդական լաբորատոր խոտածածկ, արհեստական, դա էլ աշխատում, բայց դա միայն ֆուտբոլ։ Դա ֆուտբոլ է։ Եթե ուզում ենք կոմբինացված, միանշանակ էս է ճիշտ։ Ինչքան ա եղել։ Ինչքան ա ընդհանուր բյուջեն մի այսպիսի խաղահրապարակի։ Շատ տարբեր են բյուջեները, երեք խաղահրապարակը միասին մոտ 1 միլիոն դոլարի մասն է։ Նկատի ունեմ նախագծերը տարբեր են, Այո, տիպային։ Չէ, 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 տիպային չէ։ Այս Մեկը 2000 քառակուսի է, սա 700 է, Մյուսը երկրորդը 900։ Դե գիտեք ինչի համար եմ հարցնում, հիմա ասենք, հա, ինչն է հետաքրքրություն, տարբեր տեղեր մոդելները տեսնում։ Եթե օրինակ պարզվում որ մեկը կա, որ առանձնապես առանձնահատուկ հաջող է, վերցնենք տիպային, որ նախագծման բանի վրա, ասենք, շատ ժամանակ չկորցնենք, համարենք, որ դա տիպային է, որտեղ ուզենք, տեղադրենք, ասինքն բյուջեն էլ, իհարկե տեղանքից կախված մեծ տարբերություն չի տա, որովհետև ասենք, եթե լավն է, արդարացնում է, երեխեքը գալիս են, սիրում են, հոսք է բերում, ինքը գրավիտացիա ունի, ինչի ամեն անգամ նոր նախագիծ անենք, մի նախագիծ կամ ունենանք կամ ձեռք բերենք ու դրանով այնտեղ որտեղ ուզում ենք, անենք։ Գիտեք ինչն է հիմնական, ոչ թե տիպային խաղահրապարակը, այլ հիմնական սարքերը։ Սղարան են սիրում երեխաները, ճոճվել են սիրում, այս բատուտը այստեղ որ կա, այստեղ տեսեք, այս բատուտն են շատ հիմա սիրում, որ, այո, շատ ինքը թանկ Այդ տիպայինի մասով մենք ավելի շատ հիմա տարածքի հետ, դե սրանք շատ, ասենց, ունիկալ են, էլի, իրենց այս տարերով։ Նկատի ունեմ, զրոյից նախագծվել է սա, Այո։ Բոլորը։ դուք եք նախագծել։ Այո, Բայց հիմա այս ձեր հարցի համար կարող եմ ասել, որ օրինակ այս նույն այս 8 նստարանները, խիճը, տարբեր էլեմենտներ կան արդեն Կրկնում ենք խաղասարքերի, որոնք այնտեղ, մենք ոչ օրինակ նույն մերոնց, այո, բայց արդեն ստանդարտներ Մի բան ունենք։ էլ ասեմ, մենք նույն գործընկերների նախագծող ընկերությունից պատվիրել ենք մի հատ նոր Նորքի համար նմանատիպ նախագիծ, Ասեմ, մի քիչ գնումների օրենսդրության հետ խնդիր ունեինք, բայց կարծում եմ հաջորդ տարվանից առհասարակ այդ խնդիրն էլ կլուծվի, որովհետև ամենամեծ խնդիրը հիմնականում որակյալ լավ նախագիծ ունենալն է։ Այդ է սկզբում։ Դրա համար եմ ասում, որ նայենք որն է ամենալավը։ Հիմա օրինակ ասենք մարզերում ուզում ենք անենք, կամ ուրիշ տեղում։ Եթե մեկը կա, որի հաջող լինելը զգում ենք առանձնահատուկ երեխեքի ծնողների հոսքից, վերցնենք դա ընդունենք որպես, եթե մերը չի, գնենք, ձեռք բերենք, եթե մերն է, ընդունենք որպես տիպային, շատ կճուր տեղակապման ընթացքի շտկումներով գնանք սենց շարենք։ Այս գնումների նոր օրենքով, որ ընդունվում է, պարոն վարչապետ, դրանով էականորեն որակը հաստատ կարողանալու են բարձրացնել, այսինքն մեր պահանջը նախագծողների նկատմամբ կարա փոխվի։ Ու 27 թվականից մտնելու է ուժի մեջ։ Միջայլոց մենք տենց խնդիր ունենք նաև ոչ բանի, ոչ տիպային մանկապարտեզներին, որովհետև տարբեր են։ Ինք միտեղ էս ձև են դնում, միտեղ են ձև են դնում, համ որակի, համ ձևի տարբերություններ կան իհարկե։ Եթե ունենանք մի կոնկրետ մոդել, որ մանկապարտեզներին հարմար լինի, բոլոր նախագծերում, ասենք ստանդարտիզացիայի մասին եմ խոսում, էլի, հատկապես մանկապարտեզներում, դե դպրոցներում արդեն անում ենք դա, բայց մանկապարտեզներում եթե մոդուլային չի, մոդուլայիններում կա տիպայինը, մյուսներում էլի ստանդարտիզացիայի խնդիր կա, որ իմանանք ինչ է, որովհետև շատ է։ Էլի նախագծող կա, եթե բանը Դիլիջանը Իրականում, պարոն վարչապետ, նայեք, ներկայացուցիչ, պարոն Գորոյան, էլ հազվագյուտ այս մեր սոցիալական ծրագրերի առաջին բանը որ անում է, որ 300 միլիոն քաղաքապետարանին ուղղակի գումարել եւ իրականում բոլոր այս օրինակները շատ բարձր են։ Մենք էլ կարող ենք իրենց Հիմա այսպիսի ասցիք երեք տեղ արել է, հա, Երևանում։ Օակա ձևում ունենք սկեյթ պարկի կողքին։ Եւ նախարարությունների մեր երրորդ մասնաշենքի դիմաց է, այն գորգը, Խաչքարերի հիշատակում։ Ասում եմ թե Վիշապա խալի, երեկ գործակալ համարականին Պետրոսը խալի ասել, ազատություն ասում է, բառ ես դու ասել։ Բայց այդտեղ մենք միշտ հաշվի չենք առնում, որ Հայաստանի բնակիչների 80%-ը ասում է խալի։ Մի պետք է ասենք, բանի, 300,000 հատ ռեպորտաժ է պետք անել, 700,000 հատ, որ տեսնեք, վայ, այսինքն այդ մեր իրականության ամենամեծ բանն է, էլի, կա այսպես էլիտար ինչ-որ մի ընկալում եւ կա մարդկանց սովորական ընկալում։ Ասում է երկար ուղղակի փնտրել են, որ կետին կդնեն, այդ Ես մի քիչ ուրիշ ինտերպրետ եմ։ Ես ասեմ ուզեցել են պարտադիր այդ նյութը անել, բայց որպեսզի այդպես դրական լույսի տակ չընկնի, գոնե մի բան, մի բան Չէ, էլ նորմալ է, հա, շատ լավ, թերություն է, բայց ես նկատի ունեմ գորգը, որը արվել է, մարդկանց համար է։ Եվ այդ գորգի բացակայությունն է պատճառը նաև, որ շատ երևույթ, բայց մարդկանց 90%-ը, ասինքն իրանք իրանց տներուն ասում են գորգ։ Չէ, բայց բառն էլ է, ինքը ոնց որ պարսկական ծագում ունի, բայց Դե Հայաստանում գիտեք ինչքան, հայերենում գիտեք ինչքան բառ կա, որ պարսկական։ Թեման դառավ արդեն։ Նայեք, նաև այս այս Լավ, դուք ոնց եք։ Երեքում էլ օգտագործվում է այսպես բնական ջրաթափանց նյութեր։ Սա ոտի հետ դուրս չի գնում։ Չէ, չէ, չի, ինքը պլամբով կայ արած, իր հիմնական Տեսեք, կաթիլային ոռոգում է։ Կաթիլային ոռոգում ունենք այստեղ, բույսերը լրիվ նոր տնկված բույսեր են, հեսա պարբերաբար թարմացվելու են։ Ու սենց ոնց Մեկ էլ էս պուրակն էլ է, չէ՞։ Հա, պուրակը նստարաններ, աղբամաններն ենք նոր փոխել, բայց պուրակը տենց ընդհանուր առմամբ բարեկարգ էր։ բայց Հա, վարչապետ, երևի ամեն Իսկ հələ կներեք, էլի, այստեղ որ ասենք մի պուճուր հատված վնասվում է, ինքը վերականգնելի է, չէ՞, էլի բերվում է նախնական տեսքի, ինքը մեծ բարդություն, այսինքն ինքը սենց կտոր-կտոր չի երևում, այսինքն գույնի հետ, օգտագործման հետ կգա նույն գույն։ Ամեն մեկը։ Չէ, չէ, նկատի ունեմ, ենթադրենք այստեղ ծակվել, ծակվում Այդ գույնի առնում վերադարձրինք, էլի ընթացքում Նորը օգտագործ կլինի գույնը, մի քիչ հետո կմաշվի, լրիվ կդառնա։ Որտեւ այս նյութը ինձ շատ է դուր գալիս, ինձ շատ պրակտիկա եւ փափուկ է երեխեքի Ինքը համար։ վերամշակված է եւ էկոլոգիապես մաքուր է։ Երևի պարոն վարչապետ, ամեն մարզ կենտրոնում մի-մի հատ կարելի է այս խաղահրապարակ, այս ոճի խաղահրապարակ ունենալ։ Ես կարծում եմ մենք օրինակ կարող ենք նախագիծը պատվիրենք, Ես իմ առաջարկը ինչ կլինի, որ հիմա 3-ը արվել է, եթե 3-ից կարանք կոմբինացված մի տիպային նախագիծ ստանանք, որը լավն է, ու եթե մենք վերլուծենք օրինակ երեխեքը ինչ հատկապես որն են, եթե տարբերություն չկա, Այդ արդեն գիտեմ։ եթե տարբերություն չկա, գնով է պետք կողմնորոշվել, որ հնարավորինս բան, հնարավորինս որ ասենք առաջարկենք սուբվենցիաներով էլ անել մարզերում եւ այլն, որ շատ թանկ չլինի, ու տենց, որովհետեւ ես ինչքան հիշում եմ, մենք չունենք սենց խաղահրապարակի բան, նախագիծ չունենք։ Չէ։ Ես տեսա նոր մտքով ես անցա, որովհետեւ ուրիշ բաների ունենք։ Հիմա մենք սուբվենցիաների ցանկում, եթե ունենանք մի հատ նախագիծ սուբվենցիաների ցանկում ներառենք, ես հիմա շատ համայնքներ կուզեն։ Բայց պարոն վարչապետ, երևի սրա նաև տարբերությունը այն է, որ օրինակ, չգիտեմ, այս ամբողջական է գնել, թե հավաքել է։ Հավաքել է, Նրան սա հավաքել սա են, էլի իր համար այսինքն։ հավաքված սարք է։ Բա ավել լավ, չի։ Ավել լավ է, ուղղակի Տիպային Տեղում, հետո տեղում տիպային ենք, հա։ չես կարող դա ստանալ։ Պետք է կոպիտ ասած ամեն առանձին Տիպայինի պրոյեկտում համար կարելի է տեխնիկական առաջադրանք Դե բա այդ եմ ասում, ասում եմ իրան տիպային բերենք, փոփոխություններ տեղակապման հետ կապված ինչ փոփոխություններ կա, նախագծողը կանի։ Ինձ թվում է սա լավ ես այս նկատի չեմ, որովհետև հիմա նայում եմ աչքաչափով, օրինակ, այս կարող է թանկացնի Սա այլ։ շատ թանկաց։ Այս Էդ եմ ասում։ ամենափոքրն է, բայց ամենաթանկ Էդ եմ ասում, խաղահրապարակն է։ իրան բերենք մի հատ միջին գնի, որ ենթադրենք համայնքներին առաջարկենք սուբվենցիայով, որ շատ թանկ կլինի, մի քիչ բան կլինի։ Միջին մի հատ բան ու սուբվենցիայի ծրագրերում ներառենք։ Տերիտորիայի փոքրության Գիտեք, այ պատճառով այդ իրանք եմ վերև ասում։ են նայում։ Ամեն Ասենք տարածքից է բանին են, դե մի 2000 մետր է, այնտեղ շատ ցրված։ Մեծ ձու կա, Կարմրախայտ Տեղավոր, մեծ։ տեղավոր 27 մետր։ Տեսեք, ամեն մեկը տարածքից կախված, այդ ճարտարապետը, որին հիմա նաև կոնսերվատորիայի այգին ենք տվել նախագծելու, ինքը ոնց որ տարածքից ելնելով սկսում է իր առաջարկներ անել։ Օրինակ, ստեղ շատ քիչ էր տարածքը, Ստիպված սկսեցինք ուղղահայաց հասկանալ, որ բարձր պետք է լինի։ Կարամ պատմեմ, Պետրոսը այս տեղն է 40 Можно вас тоже? Ոտքով ման ենք եկել, այ նախագծող։ Հա, 40 տենց դուրս ենք եկել, եկանք ստեղ, ասում ենք, ես ինչ հրապարակ չի, ասում ոչինչ։ Հետո գնացել ենք այնտեղ, ասել ենք, երկու բանը, Խաչքարերը երրորդն են։ Գնացինք այդ կանգառը, որ փակած, ասում է, բայց կանգառը ինչ եք անելու։ Ասի կակրազ, այդ կանգառը հենց կփակենք, կվերադարձնենք В сентябре, մարդկանց։ 21 сентября мы открылись. Անկախության օրվան բացեցին Պատմին բառը չես օգտագործել։ Շատ լավ, համենայն դեպս սա մի սեգմենտ ա, որ Այ տեսեք, էս է, հասկացա։ Մեն էս կոմպան ընկերությունն ա դանիական, որը ամենաթանկ արտաքին խաղահրապարակների համար Լավն ա։ Անունդ ի՞նչ ա։ Անունդ ի՞նչ ա։ Լավն ա։ Լավ ա։ Իմացանք արդեն, Արսեն անունը։ Շատ լավ։ Եղավ, շնորհակալ եմ։ Լավ։ Մերսի։ Մեկ էլ էս էս նստարանը։ Հա, էս այդ մեր մոդելի նոր մոդելի։ Բա երբ աշխատել։ Ալքսը երբ աշխատել։ Մենք մի քիչ եթե, հա, եթե մի քիչ Մենք խնդրել ենք թղթաբանությունը, Թղթաբանության ուրիշ հոկտեմբերից մեզ մեջ թափել է դրել, ես երկու տարի թույլտվություն եմ ստացել։ Մենք խնդրում ենք, Դա հետ որ դուք գցել, հետ չէ։ Միտողությունը ոչ։ Մենք բացված Մենք անում ենք, մենք անում ենք։ Պայմանագրով մենք եթե չենք վերջացնում, հոկտեմբերին չենք վերջացնում իրոք։ Ով կպիտի բացվի։ Տվել է պարոն Ավինյանը, այնտեղ մեր պայմանագրով, քանի որ սենց ձգձգվեց, եկավ հոկտեմբերը մենք չենք վերջացրել, տուգանքի գումար կա, մենք ուզում ենք Արայիկին գրենք, որ գոնե չտուգանեք։ Գրեք կնայենք, գրեք երգը պատրաստ։ Տվեք, տվեք։ Հրապարակի ֆոնին։ Այս մեջտեղի հա։ Իսկ ինչ է այս մեջտեղի հա։ Սա սարքածը մենակ մերն է մնացել, երբ այդ հարցը լուծել։ Բայց սա սարքածը ամեն մեկը իր մասով սարքում է։ Բարև ձեզ։ Մենք ձեր աջակիցն ենք։ Այո։ Ոնց առողջության ապահովությունը։ Այո։ Շենքի տակ է։ Սև շենքը որ կա, ֆրանսը մարմար, էս սև, Արիություն, մաքրություն։ Մենք ձեր աջակիցն ենք։ Բոլոր Ես մոտեցա քաղաքապետարան դիմում բերեցի, բայց մեկը ատերը գալիս է օրակարգ։ Մեր սեփական տան հայաթը կարմիր Իսկ ինչ է։ Շատ-շատ շնորհակալություն ենք։ Ո՞վ է կանգնացել։ Արիություն, մաքրություն, հզորություն։ Այո։ Աջակցություն ձեզ։ Չէ, մենակ մեր Երեկոյան ժամերին ձեզ Նայ, երեկոյան որ գալիս եմ աշխատանքից կանգնացնում եմ, առավոտը 10-ին գնում եմ։ Առավոտվա 9-ից 10-ը գործ։ Ինչի համար պետք Պարոն վարչապետ, մի հատ նկար խնդրում եմ էլի։ Էս թողնեմ ստեղ։ Տվեք։ Ահա, ահա, հա, եթե կարելի է, ասեք բացանեմ։ Տվեք, տվեք կնկարեմ։ Ահա, հա, շնորհակալ եմ։ Պատկերացնում եք, վարչապետի հետ նկարում ես, քաղաքապետը նկարում է։ Գնայք ձեր Հա, հա։ Լավ կստացվի վերջապես։ Հա, քաղաքապետը խոսում է։ Ես երբ որ դուք վարչապետ եք, հա, երբ որ դուք վարչապետ եք, ես ծաղիկներ եմ մեզ բաժանել, էլի պահել եմ, ինձ իմ արհեստանոցին թաքցրել եմ տալ, էլի շրջանակի մեջ։ Ուզում եմ ստորագրել, բայց ոչ մի ձև չեմ պահում։ Ես չի, դե ես չգիտեմ որ Արհեստանոց։ Եկմալյան 6։ Ես շոր եմ սարքում։ Չէ, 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 ես շոր եմ սարքում։ Իմ արհեստանոցը այդտեղ է, հենց այդ Յասամանի կողքի շենքը։ Դե առաջիկայում որ քարոզարշավի ընթացքում Հա, պտտվելիս կհանդիպենք, ոնց կլինենք, ուզում ա լինի, կտեսնենք։ Այլ պիտի ման տալ, շատ շնորհակալ եմ, անչափ։ Չէ, ես էս փոքր ուղղակի դա պահել եմ, որ ես էլ հիշեմ, ես ինչի համար եմ։ Շնորհակալ եմ շատ։ Մի րոպե, արարողակարգ մի հատ կոնտակտ վերցրու, ման տալ, ստորագրել։ Հա, շատ չխնդրեմ։ Իհարկե։ 091 Ուրեմն հոկտեմբերի 1-ին 2-ին ես արտակարգ իրավիճակ Որ թվին։ Հոկտեմբերի 1-ին 2-ին եմ եկել։ Մինչև ոչ մնացել եմ, որ սա պարտականությունների մինչև վերջ արել։ Հիմա այդ էս ավտոմեքենան բերել։ Դրա հետ կապված ինչ-որ որոշում ունենք, պետք է նայենք։ Ձեր որոշման մեջ գրած է թեթև մարդատարները։ Հիմա ևս փոքր բույս կա։ Այդ իմ գործերի նախարար տեղյակ է, որ պապա իմ եւ որ տեղյակ է։ Ոչ մի ձև չեմ կարող նրանց։ Հիմա ոնց Պապոյանը տեղյակ է։ Իհարկե, նույն գործերի նախարար։ Հա, սրազու։ Դա ուղիղ եթեր ենք, նա ուղիղ եթերում ենք, Պապոյանը հիմա երևի կնայի կամ հետո կը, պարոն Պապոյան, մի հատ էս հարցը հելա հիշեցրեք։ Պապոյանն էլ ներքին գործերի նախարարն է տեղյակ։ Պապոյանը տեղյակ։ Հա, մի հատ կնայի։ Շնորհակալություն։ Լավ։ Որտեղ է արհեստանոց։ Եկմալյան 6։ Եկեք էս Տվեք, տվեք։ Դավիթ, արի նկարի։ Գնաց։ Գնաց։ Պարոն Փաշինյան, նախ նկարվենք։ Որ Տվեք, տվեք։ Արի։ Շատ շնորհակալ եմ։ Ով էր քարտեզ ուզում։ Ես, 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 ես այլ մեկ հատ եւս։ Ես շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեկ էլ եթե կարելի է, մի հատ նկարվեց ես այդ բանը։ Քարտեզ։ Շատ շնորհակալություն։ Էլ էլ ով էր ուզում, գնացեք։ Մի հատ նկարվել կարելի է։ Հա, իհարկե։ Շնորհակալություն։ Գնացինք։ Ցուցահանդես, գնացինք։ Հա։ Գնացինք։ Ստեղ էր, չէ՞։ Ձեր սալոնը։ Հա։ Հա, շարունակում։ Ոնց է գործը։ Նախորդ անգամ որ ձեր բնակարան եկե, թե արվեստանոց ենք։ Հետո քաղաքապետարան։ Ոտքով ես, ավտոով ես, Ավտոն մի տեղ է, բայց դե մոտ է։ Դե քայլենք, ես է կառավարություն։ Օ, շատ լավ բան է։ Ինչ։ Պահվել է դա։ Բայց թե ունեք ցույց տալ։ Արմեն։ Դեք, ասա կսկսենք օկուպացիոն այդից։ Հա, վարչապետ կարող է հիշել։ Ամիրյան Ամիրյան իմ հայտնի է շատ լավ։ Երեխեք Իսկ հիշեք, որ ստեղ Այո, հիշեմ։ Ես նույնիսկ այդտեղից լցրել եմ Արև ձեզ։ Այդ բենզալցակայանը քանդեցին, ու կողբացիով նաև մայք չունենք առհասարակ։ Ու հեսա գնանք տեսնենք, թե ինչ ենք ստացել կողբացիով։ Իմիջիայլոց ասեմ, մայթերի հարցը Երևանի ամենազգայուն հարցերից մեկն է, որ զգում եմ, որ մայթերը սարքում է, ինչքան մեծ արձագանք ասենք, որովհետև մարդը դա ընկալում է իր համար ազատագրված տարածք, որով ինքը կարող է քայլել։ Այդ վիճակը, որ մայթով պետք է քայլես, հետո դուրս գաս ավտոների արանքով եւ այլն, այդ շատ վատ վիճակ է։ Նենց որ այդ ամենակարևոր ու շատ ողջունելի գործավոր է անում եք։ Մենք դա դրել ենք որպես Լավ է։ Ես քո են վերջի կետի երախտապարտություն, գոհ եմ քեզանից, ձեզանից էլ։ Մի հատ բանն է, էլի ձեզ ասեմ։ Այս ընտրությունները, որ ելել է, չէ՞։ Սենց մի բան անցի մտքովս, էլի։ Միգուցե մտնողներին այդ կառուսելը չանելու մա։ Մի ձևի ստուգեն։ Չէ, չեն անի կառուսել, ոնց պիտի անեն։ Չեն անի։ Դատարկ բանը մեջ մոտները գնում են, չէ։ Ձեր ազգանունը ինչ է։ Ավետիսյան Աշոտը։ Պարոն Ավետիսյան, կառուսել անող ժողովուրդը 18 թվին հեղափոխություն չէր անել, նա կառուսել էր անում էր իր համար, էլ չէ, հիմա էլ կարող անել, չեն անի, Ռուսաստանից որ գալու։ Չեն անի, եթե այդ մի քանի հոգու արածը ոչ զրո ազդեցություն է, եթե ժողովուրդը չանի, դա զրո ազդեցություն է, իսկ ասում եմ, կառուսել անող ժողովուրդը 18 թվին հեղափոխություն։ Ամենայն դեպս, էլի ես Վահե Ղազարյանի հետ էլ եմ ծանոթ։ Ուրախ եմ, եղբայր։ Լազարևսկից։ Պարոն վարչապետ, մենք արդեն անցնում ենք մեր տուֆի վրա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, բարև ձեզ, բարև ձեզ, նկարվել։ Ո՞վ է բաց նկարել։ Մերսի շատ։ Ես եմ շատ։ Շնորհակալ եմ։ Ես ինչ շնորհակալ։ Մեր հյուրանոցն է, Բուլվար հյուրանոցն է։ Լավ ա, ես։ Շատ լավ, շնորհակալ։ Հյուրեր ունեիք։ Այո։ Եվրոպական քաղաքական համայնքի։ Հա, իրանցից ունենք։ Լավ է։ Այս Ամիրյանն էլ աս։ Այո, ես էլ ամբողջը, մտածում եմ, ասում եմ, ես ինչ քարա, կենտրոնում տուֆ է։ Շատ լավ։ 6 սանտիմետրանոց, ոչ ֆելզիտային, բոլոր լաբորատոր Ընդ որում չափն էլ աս։ 15-10։ Իսկ քառակուսին ինչքան է նստում։ Քառակուսին տոմետից մի փոքր թանկ, բայց ոչ շատ։ Այսինքն, որ հիմա մարզերում անում են մեծ կտորներով են անում, որ մանրացնում են, գինը թանկանում է, չէ՞։ Մի քիչ, բայց ոչ շատ։ Այսինքն շատ սիրում։ Հա, մայթի համար այս փոքրը սիրում է։ Անցնենք այս դիմացով քայլենք։ Այս հատվածում կհիշեք, առհասարակ մայթ չի եղել, այ այստեղ ավտոմեքենա է։ Բայց այս մեր նոր աղբամաններն են, միաժամանակ։ Սա ո՞նց են բացում։ Սա չեն բացում, սա տենց փոքր, հա, բանալի է, սա տենց փոքր տրամաչափի աղբի։ Ասեմ ձեզ, սա շատ, շատ սիրում եմ։ Եվ իրականում նոր բան է, ու մեր ճարտարապետներին որ լսեինք, չէինք անելու, որովհետև տուֆը խրվում է, էս այնա մյուս մյուս։ Ես էլ էդտենց մտածում։ Զվարթնոց, 7-րդ դար, Մուղնի, 13-րդ թե 14-րդ, ոնց կարող է այդ տուֆը չլինի։ Հետո հասկացանք, որ տուֆի տեսակների հարց է։ Հետո նույն հանքի մեջ կարա տարբեր շերտերը, տարբեր բաներ, փորձառու։ Մենք արդեն Արամի վրա 2.5 տարի ունենք փորձարկած, շատ լավ է։ Չէ, բացի տուֆը, այս ձևը, այս չափը շատ սիրում, շատ։ Ու մեր կոլորիտի մեջ է, էլի, ու սիրում եմ շատ։ Այո, ջերմաստիճանի պահն է, շատ լավ պահն է, շատ քննարկություն է սա։ Նա դες նախագծերը պետք է բանի հետ կիսել, Խուդացյանի հետ կիսել, կարող է սուբվենցիաների համար հետաքրքիր է, էլի, ինչքան է սուբվենցիաները, որովհետև մի քիչ խոշորները ու սա բան էլ է, չէ, երես ինչքան բարև ձեզ, ինչքան հասկացա, մշակած է, երեսը պալիրովկա այո, մշակած է։ Հələ հետաքրքիր է, ինչ է գինը դառնում, որովհետև եթե եթե չեմ սխալվում, 9 թե 11,000 դրամ է քառակուսի մետրը, մոտավորապես այդ գների շրջակայքում է։ Մի քիչ լավ տոմետը մի 8,000 դրամ է։ Տոմետը որ տոմետը բետոնի բաներ շրվող, բայց քան արդարության կա տոմետ, որը որակով է, այսինքն մեկ ավելի երկար չի լինի։ Չէ, հաստատ չի կարող։ Ինչքան ուզում է որակով լինի, բնական քարից ոնց հաղորդի։ Շատ լավ, շատ սիրում եմ։ Ակռաց ուզում էի Ամիրյանի։ Երեկ Պետրոսի հետ անցնում էինք այս հատվածով, այս շլագբաումը ուզում էինք մայթին դիմաց։ Դա անցած մայթի վրա է, ասել էի տեղափոխեք։ Գալիս ենք, ասում եմ, ինչ տեղափոխեք, նա Այսինքն, հա, հտես է փոսը այնտեղ։ Այնտեղ էին ուզում, երեկ լավ անցանք։ Ու այսպես Ամիրյանի մայթը մնացել է, հա։ Այո, գրպաններ, լիքը տեղերին, որտեղ են, որտեղ աչքից թվաց էլի, որ Ահա, մնացել է։ այս հատված է հյուրանոցների, որ սկսում է, հետո նայեք, նաև ինչից է փոփոխությունը։ Բացի այդ գրպանիկները փակելուց, նաև այս ծառերի տակ որ գնում ենք, նայեք, հիմա արդեն այդ տարածքը ամբողջությամբ օգտագործելի է դառնում, էլի։ Իմիջիայլոց, քանի որ երեկ Արման մի րոպե, էլի, երեկ օդանավակայանում ասացի պարոն Ավինյան, առիթ ա որ եթերում ենք եկել, ասեմ, որ այս ընթացքը վերլուծելով հիմա ես Տկենի առաջ խնդիրը դրել եմ, որ տարեկան մեր 500 կիլոմետր ճանապարհներից 50-ը անենք Երևանում, որ օգնություն լինի նաև քաղաքապետարանին, որովհետև այդ ճեղքը, որը մեզ հայտնի հանգամանքների բերումով առաջացել է, այդ ճեղքը պետք է լցնել։ 18 թվականից այդպես էինք որոշել, բայց երևի այս միանշանակ էականորեն կփոխվի։ Այսինքն դուք էլ քաղաքապետարանն Մենք էլ կանենք, եւ էլ տենց տարեկան 100 կիլոմետր։ Եկել է, հասանք ծառատուկին, Հա, վարչապետ, բայց մի հատ խնդրում եմ այ սենց նայեք։ Զգում ենք, չէ՞, լարերը չկա։ Ինձ կներեք, հազար ներողություն, այն օրը կարծեմ ով էր, Սիմոնյանն էր, որ ուշադրությունս հրավիրեց, որովհետև հիմա քայլում ենք, մեզ թվում է, թե պիտի Այդպես էլ պիտի լինի։ Այդպես է պիտի լինի, որովհետև սենց իհարկե լավ է, բայց մի փողոց մտանք ոնց որ եւ ասեց, որ այնտեղ չկա, անկեղծ ասեմ, չէի նկատել, ինչը լավ է։ Նշանակում է, որ այնքան օրգանիկ սենց ներգրվել է, որը չես տենում, բայց իհարկե հոյակապ է։ Հա, ինքը զգացողությունն է փոխում։ Դու կարող ես շատ Տրամադրությունն է։ տրամադրությունն է։ Այստեղ կարելի ասել Ամիրյանը մեր ամենաօրինակելի փողոցն է, որտեղ որ եւ մայթերն են եւ ճանապարհն է միջինային, լարերն ենք անցկացրել։ Հսկական Եւ ծառերն ենք փոխարինել։ Հոյակապ։ Սա հոյակապ է, հատկապես սա հոյակապ է։ Այսինքն սա լուծում է, որը գտնվել է։ Այո, շատ Երևանում է, շատ երկար Երևանում է, բոլոր քաղաքներում են կարելի անել։ Շատ երկար քննարկումներից հետո։ Իսկ այս ծառերը ո՞րից են պատճառ։ Պարոն վարչապետ, մի մեծ մասը, բարև ձեզ, մեր կանաչապատության աշխատակիցներն են։ Ահա միշտ լավ է։ Մեծ մասը մեր տնկարարում ենք արդեն աճացնում, որը կայացրել է ամբողջապես, ատամները մեր տնկարարից են։ Լավ բարձր ծառեր են, ավելի հրապարակ է հատվածում, գնդաձև Հիմա կներեք, սա արդեն մտնում է մեր բան, մեր ստանդարտի մեջ է մտնում։ Այո։ Սա հոյակապ բան է։ Այս այնտեղ կտեսնենք արդեն։ Մինչև Զաքյան տնկել ենք։ Մենք դեռևս հատվածներ ունենք, որ մայթը շատ լայն չի, էս մեզ օգնում է այդ հատվածը Իր նպատակն է, որ սայլան երթևեկելի դարձնել, անվասայլակ, մանկասայլակ, ամբողջը անցանել։ Թեքահարթակների բարև ձեզ։ Տես լավ է։ Հեսա կկտրենք։ Թող ուրիշ լուծում գտնեն, հիմա այս նույնիսկ ինտերնետի լարերն են կտրել։ Իսկ Հանրապետության հրապարակի ոտք է, ինչ է անում։ Պարոն վարչապետ, որտեղ նախարարությունը մի հատ բան է ուզում առաջարկի, ասում է փոր ենք անում ամենանի, մտնենք տակը, Հա, հասկացա հիմա, տես տեղով, այսինքն, եթե չլիներ, պիտի սենց անեի։ Համ տեղով, համ նայեք, տեղով էլ։ Երկու կողքով։ Հիմա բոլորով սենց Հա, հասկացա, միասին, շատ լավ։ Անկեղծ ասեմ, չգիտեի սրա ֆունկցիան որն է, ինքը սիրուն է։ Ինձ թվում էր ծառի պաշտպանության համար է, բայց չէ։ Փաստորեն մայթը լայնանում է, նաև սրա հաշվին է լայնանում։ Հաշվի և հատվածներ Լավ, եղբայր։ Բայց այստեղ գրպանիկներ են, այստեղ սա հյուրանոցի առջևը, լրիվ գրպանիկներն էլ ա փակվել։ Ու հիմա այդ բանն էլ ունենք, էլի, այդ մոտեցումը, ցանկացած փողոց բարեկարգելուց, այդ նախկինում բացած գրպանիկները մենք փակում ենք, Բարև ձեզ։ Ամիրյանից այնքան արձագանքներ եմ ստացել, որ այստեղ շատ է այնտեղով ավելի քիչ։ Որտեղ մայթ ենք սարքում, պարոն վարչապետ, այդտեղ հոսքը ավել է։ Բնականաբար։ Բանը, երեքան մեր ճանապարհը, հետո Մհեր Մկրտչյանովի։ Հա, հետո Պետրոսի հետ իջանք Մհեր Մկրտչյանովի։ ծնված օրվանից մայթ չի եղել, հիմա մայթ ենք սարքել, էլի էս նույն թեման, բարև ձեզ։ Իսկ նախագծում են, որ որտեղ, այսինքն այնտեղ որտեղ մայթի խնդիր կա, աշխատում ենք գտնենք Այո, մենք բոլոր տեղը, հիմա տենց գույքագրել ենք բոլոր վարչականներում, որտեղ որ ունեն քաղաքը բացվում է։ Եվ էս վարչապետը ամենաֆանտաստիկականությունը էս շենքերի հետ։ Էս մայթ, մի հատ էլ որ մայթի գույնը, որ նմանում են, հասկացա, շատ չէ, բայց շատ տարբեր։ Տեղեր կա, որ ասֆալտ, հիմա ստեղ մենք որ մյուս մասն էլ ենք բարձրանալու, այսինքն Մաշտոցից մինչև Սարյան, այնտեղ արդեն էլ ասֆալտ, էլի տեղեր կան, այսինքն էս նույն նախագիծը մինչև Սարյան փողոց գնալու է։ Արամի փողոցի մայթը, որ այսքան լավ մայթ էր քայլելու համար, սրճարանները կանգնեցին են ամբողջ գրավին։ Հենց սրճարանների նաև ներդրման հաշվին լայնացրեցին, էլի այս տեսակ մայթի կերպ են ստացել։ Փարպեցի, մայթը չկար, ասեմ, զրոյից մայթը կառուցեցին, բարձրացան Բայրանը։ Բայրան փողոցը, Բայրանը դեռ էլի պիտի շինի։ Հա, բայց բանի գորգի հետ կապված ինչ էիք ասում։ Հա, վարչապետ, կրթության նախարարությունը առաջարկում է օրենք, մի հատ նորից այդ աշխատանքը, որը սկսել էին ժամանակին, վերսկսել։ Գորգի հետ կապված մի քանի տարբերակ կա, իրականում նաև առաջարկներ կա, իրանք հենց ավելի մի քիչ կանաչ դարձնելու, բայց դա ավելի տենց քաղաքական որոշելի է, էլի։ Իլ-դե-Ֆրանսի մեր գործընկերները այս հատվածը առաջարկում են առհասարակ միայն Որը Աբովյանը, այս ամբողջ փողոցը։ Թողնենք այդ վերջում։ Աբովյանը ստենց մինչև ո՞ր է։ Աբովյանը մինչև Պուշկին խաչմերուկ։ Բարև ձեզ։ Լավ է։ Ոնց եք։ Լավ, դուք լավ։ Բարև ձեզ։ Աբովյան փողոցը ամբողջ է, թե Մինչև Պուշկին խաչմերուկ և մի հատ ավտոբուսի բան թողնել, այսինքն, բայց դա տենց շատ հետագայի մասին է, էլի խոսքը, սա խոսքի գնում է, երբ որ բոլոր կարգավորումները կանենք, պարկինգները բոլոր հնարավոր կստեղծենք, իդեալական հանրային տրանսպորտը կունենանք, նոր ամենավերջում այս հատվածը։ Հանրային տրանսպորտ ասցիք, չեմ կարող գայթակղությունը զսպեմ ու ասեմ, որ տրոլեյբուսների առաջին խմբաքանակը երեկ քաղաքապետը ասեց օդանավակայանում, որ եկել է, մնացածն էլ կգա, կցուցադրենք, չէ՞, մարդկանց։ Անպայման։ 45-ից 22 տրոլեյբուսներ արդեն եկել են, շատ շուտով մնացածն էլ կգա և հենց երևի այստեղ էլ կգնա։ Ամառն էլ եկավ, իսկական Երևանի սեզոնը բացվեց։ Լավ, միջավ լավ հասցրիք։ Հենց բանի մայթերը էս, հյուրանոցների ծանրաբեռնվածությունը։ Դե մենք էս քաղաքական Էս սյուները հանգեցան, հա։ Բանի Համերգի համար է։ Հասկացա։ Բայց սենց էլ բան չի ասում։ Ոնց տարածք։ Մեկ էլ ֆրանսիացիներին են հրավիրում այս իրենց ավագանական այս ֆոնտանների երաժշտության, որովհետև արդեն գնացել։ Երգը չեմ կարող։ Բայց ի սկզբանե չեմ կարողացել միշտ երգացա։ Այ քեզ, այսինքն դրածա, Տենց ոնց դրածա, կնոպկեն սրբում եմ, միանում։ Հետաքրքրություն, հետաքրքրության թեմա։ Մեկը խաղահրապարակ է, խաղահրապարակը ոչ միայն սուբվենցիայի, նաև մանկապարտեզների, ոչ միայն, նաև մանկապարտեզների փաթեթի մեջ։ Հա, վարչապետ, ինձ թվում է այս խաղահրապարակները ինձ թվում մի քիչ ուրիշ մոդելով։ Այս օրինակ, մենք կարանք ապահովենք նախագծեր։ Կառավարությունն էլ կարա ամբողջապես Նկատի ունեք ամենքի համար առանձին։ Առանձին նախագիծ ա ուզում, որովհետև պիտի գնա տեղանքը նայել, չափագրել, այսինքն այնտեղ տենց հարցեր առաջանում են։ Ու այնտեղ շատ էլ լավ կլինի, որ մի քիչ տարբերվող լինի։ Հենց այդ մարզի միգուցե ինչ-որ առանձնահատկություններով, չգիտեմ, օրինակ ինքը այս աղջիկը ուներ տանի վայքի, հա, Վայոց ձորի համար տենց եռնիկով ինչ-որ միգուցե բանի տենց տարբեր մի քանի մարզերի համար կոնցեպտներ ուներ, էլի մի շատ Շատ լավ, հեսա գնամ էլեկտրոնային փոստով կգրեմ, CC կդնեմ։ Շատ որ Դե շնորհակալ եմ։